Ներկայումս ազգային ժողովում է քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագիծը, որը արդեն իսկ բուռն քննարկումների տեղիք է տվել, շատ հակասական կարծիքներ կան, մտահոգություններ կան բոլոր այն խմբերի կողմից, ովքեր առնչվելու են այս կամ այն կերպով քրեական դատավարության օրենսգրքի մեջ։ Մտահոգություններ ունեն նաև փաստաբանները։ Կուզենայինք իմանալ միասնական փաստաբանական համայնքի տեսակետները, ինչ մտահոգություններ կան, որ ձեզ այս պահին դեռևս մտահոգում են։ Ուրեմն ասեմ, որ ի սկզբանե նախագիծը մտահոգության առիթ է տվել փաստաբանների պալատի փաստաբանների համար, դա համարվել է մի այնպիսի նախագիծ, որը իր ընդունելու դեպքում պետք է վտանգի մարդու իրավունքների, հիմնարար ազատությունների և իրավունքների իրականացումը Հայաստանի Հանրապետություն։ Ասեմ, որ նախագիծը 2011 թվականին մարտի 10-ի թիվ 9 արձանագրային որոշմամբ կառավարության կողմից ընդունվել է այդ արձանագրային որոշմամբ հայեցակարգ, այսինքն այս հայեցակարգի շրջանակներում պետք է կազմել քրեական դատավարության օրենսգրքի նախագիծ։ Նախագծի հեղինակները սակայն դուրս են եկել հայեցակարգի շրջանակներից և տվել են այնպիսի լուծումներ, որոնք նախատեսված չեն հայեցակարգով։ Հատկապես դա մեղադրյալի ինքնախոստովանական ցուցմունքի դեպոնացումն է, որը ընդհանրապես նախատեսված չի եղել հայեցակարգով և նման կարգավորումները փաստորեն հարց են առաջացնում, թե եթե նախատեսված չեն հայեցակարգով, ինչու պետք է ներառվել նախագծի մեջ։ Եվ վերջին հաշվով հայեցակարգը ինքը այնպիսի պահանջներ է առաջադրել, որոնք պետք է ավելի բարելավեին քրեական դատավարության օրենսգիրքը, այլ ոչ թե ավելի վատթարացնեին մեղադրյալի և պաշտպանական իրավունքի իրականացում մեղադրյալի իրավունքները, և եթե այդ հայեցակարգին համաձայն չէին նախագծի հեղինակները, ապա պետք է մտնեին կառավարություն, դիմեին, խնդրեին, որպեսզի այդ հայեցակարգը փոխվեր և նոր տային այն լուծումները, որոնք իրենք առաջարկում են։ Խնդիրը շատ բարդ է, որովհետև աշխարհում ընդունված չէ մեղադրյալի խոստովանական ցուցմունքի դեպոնացում, առհասարակ եվրոպական երկրներում էլ ընդունված չէ, և փաստաբանների պալատի անդամները բազմիցս մասնակցել են քննարկումների, նույնիսկ մեկ քննարկման ժամանակ եվրոպացի փորձագետները նշել են, որ մենք չենք հասկանում, թե ինչու եք դուք նման լուծում տվել, որովհետև Եվրոպայում առհասարակ ընդունված չէ։ Մենք ինտեգրվում ենք եվրոպական իրավունքին, սակայն մենք փորձում ենք ընդունել մեկ օրենք, որը ընդհանրապես նախատեսված չէ եվրոպական ոչ մի երկրի օրենքով։ Ասեմ, որ միայն դա ԱՄՆ-ում է ընդունված, իսկ մեր իրավական մոդելը ԱՄՆ-ի իրավական մոդելի նման չէ։ Եվ բացի այդ, ուրեմն նաև նախատեսվում է նախագծով մեղադրյալի վկայի ուժողի ցուցմունքի դեպոնացում։ Ընդ որում հայեցակարգով բացառիկ դեպքեր են նախատեսվում։ Այսինքն, եթե վկան և դատավարության մասնակիցը, ասենք տուժողը, հետագայում հնարավորություն չի ունենալու ներկայանալու դատարան։ Սակայն այս դեպքում էլ նախագծի հեղինակները դուրս են եկել հայեցակարգի շրջանակներից և տվել են մեկ լուծում, որ մեղադրյալի պատշաճ ցուցմունքը ապահովելու նպատակով, այսինքն պատշաճ ցուցմունք նման եզրույթ չի նախատեսվել հայեցակարգով և ինչ է ասել պատշաճ ցուցմունք։ Նման լուծումները, կարգավորումները, սրանք ես համարում եմ կամայական և փաստաբանների պալատի շատ անդամներ նույնպես դա համարում են կամայական լուծում։ Այսինքն կամայական կարգավորումներ են տրվել շեղվելով հայեցակարգից։ Մենք կարող ենք բազմաթիվ ուրեմն հիմնավորումներ ներկայացնել, որոնցով նման կարգավորումների ընդունումը պետք է հետագայում վտանգի դատավարության մասնակիցների իրավունքները, սակայն ամենաէականը, որ մենք ուզում ենք առաջ քաշել, դա հենց ազգային ժողովի որոշ պատգամավորների նաև լոբինգ անել, հենց դա այն է, որ նախագծի հեղինակները դուրս են եկել հայեցակարգի շրջանակներից։ Հայեցակարգով պահանջներ կան,
որոնք պահանջներ են դրվել նախագծի հեղինակների առջև, երաշխավորել իրավունքի հանրային եւ սկզբունքների հիման վրա դատավարական ոլորտ ներգրավված անձի իրավունքների եւ ազատությունների պաշտպանությունը, ներդրել դրանց սահմանափակման համաչափ եւ թափանցիկ մեխանիզմներ, ընդլայնել պաշտպանության կողմի իրավունքները, ուժեղացնել դատական վերահսկողության ինստիտուտը։ Այսինքն սրանք են այն պահանջները, որոնք պետք է կիրառեին նախագծի հեղինակները նախագիծը կազմելիս։ Կա քրեական դատավարության օրենսգրքի նախագծում առանձին գլուխ է նախատեսված ցուցմունքի դատական դեպոնացում, դեպոնացման միջնորդություն, ցուցմունքի դեպոնացում պատահելու մասին որոշում, ընդ որում ես ձեզ ասեմ, որ որոշակի փոփոխություններ ամեն դեպքում նախագիծը երբ որ սկսել է շրջանառության մեջ դրվել, ամեն դեպքում փոփոխություններ եղել են եւ որոշ առաջարկներ ընդունվել են, որոշ առաջարկներ չեն ընդունվել, բայց որևէ կոնկրետ առարկայական լուծում չի տրվել։ Ինչն է վտանգվում, երբ որ մեղադրյալի խոստովանական ցուցմունքը դեպոնացվում է։ Մենք գիտենք, որ մեր դատական պրակտիկայում կիրառելի է այն, որ սովորաբար մեղադրական դատավճիռի հիմքում դրվում են նախաքննական ընթացքում ձեռք բերված ցուցմունքները։ Այսինքն նախաքննական ցուցմունքները դատարանները ավելի արժանահավատ են համարում, քան դատական քննության ընթացքում հրապարակային տրված ցուցմունքները։ Ինչքան էլ որ եվրոպական դատարանի նախադեպային իրավունքը եւ մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան ասում են, որ պետք է հրապարակային ցուցմունքը գնահատել որպես ցուցմունք այդպիսին, սակայն մենք ունենք դատական պրակտիկա եւ նախաքննական ցուցմունքներն են հիմնականում դրվում մեղադրական դատավճիռի հիմքում։ Այս դեպքում, երբ որ նախաքննության ընթացքում անձին պահում են անազատության մեջ, ես որպես պրակտիկ քրեական իրավունքով զբաղվող փաստաբան, ես գիտեմ, թե անձը մեր պետության ներսում մինչև 72 ժամ գտնվել է, ինչպիսի հոգեվիճակում է գտնվում։ Այդ 72 ժամվա ընթացքում քննիչը ամեն դեպքում կարողանում է ազդել։ Մեղադրյալը գտնվում է քննիչի ազդեցության տակ։ Եվ այդ 72 ժամվա ընթացքում, երբ որ տարվի միջնորդություն ներկայացվի եւ մեղադրյալին տանեն դատարան եւ դեպոնացում սկսվի նրա ցուցմունքի, ընդ որում ես ձեզ ասեմ, որ դատարանը իրավունք չունի ըստ էության հարցեր տալու։ Այսինքն դատարանը ըստ էության քննություն չի կատարում եւ այդ ցուցմունքը դեպոնացվում է։ Ցուցմունքը դեպոնացման դեպքում է պաշտպանի պարտադիր մասնակցություն չի նախատեսվում նախագծով։ Այսինքն մենք գիտենք այդ մշակումները, որ նախաքննության ընթացքում ասում են, որ քեզ պաշտպան պետք չէ, սովորաբար քննիչները, եւ տանում են դատարան եւ նախագծի հեղինակների այն հաստարկը, որ մեկ սրանով երբ որ տանում ենք դատարան, բացառում ենք ճնշումները, սրանք իրականության չեն կարող համապատասխանել, որովհետև մենք գիտենք մեր երկրում ինչ իրականություն է եւ ինչ է տիրում մեր դատական համակարգում։ Բնականաբար, մենք ինչ ենք անում։ Նախաքննական մարմինը ցուցմունք է վերցնում եւ տանում մեղադրյալի ցուցմունքը դեպոնացնում, այսինքն օրինականացնում ենք այն, ինչ որ մինչև օրս օրինական չէր։ Այսինքն, եթե պաշտպանական կողմը դատարանում կարողանում էր վիճարկել, որ ցուցմունքը տրվել է ճնշման, առանց պաշտպանի եւ դատավարական խախտումներով, այս դեպքում օրինականացվում է նախաքննական մարմնի կողմից կորզված ցուցմունքը եւ սա դրվում է հետագայում մեղադրյալի մեղադրական դատավճիռի հիմքում։ Բացի այդ, եթե մենք նայում ենք Մարդու իրավունքների եվրոպական դատարանի 6 հոդվածի 3-րդ մասի ենթակետից եւ անձը իրավունք ունի հարձակվելու իր դեմ վկայող բոլոր անձանց, այս դեպքում էլ է խախտվելու մեղադրյալի իրավունքը, որովհետև եթե վկաների եւ դժողների ցուցմունքի դեպոնացում տեղի ունենա նախաքննության սկզբում եւ մեղադրյալը կամ իր պաշտպանը հնարավորություն ունենան մեղադրյալի վկային կամ դժողին ցուցմունք հարցեր տալ, ապա այդ հարցադրումները կարող են լինել միայն այն տեղեկությունների եւ այն գործինյութերի շուրջ, որոնց տվյալ դեպքում պաշտպանական կողմը տիրապետում է։ Ասեմ, որ նախագծով նախատեսվում է, որ մեղադրյալի եւ դժողի ցուցմունքի հարցակնության ժամանակ
պաշտպանական կողմին տրամադրեն այն նյութերը, որոնք նախաքննական մարմինը անհրաժեշտ կգտնի։ Այսինքն հնարավոր է, որ լինեն ապացույցներ, որոնց պաշտպանական կողմը չտիրապետի եւ այդ պայն հարցեր տալու հնարավորություն չունենա։ Բացի այդ, նախաքննության ընթացքում, եթե վկայի եւ դժողի ցուցմունքը դեպոնացվի, ապա հետագայում ձեռք բերված ապացույցների վերաբերյալ փաստորեն պաշտպանական կողմը հնարավորություն չի ունենալու այս վկային կամ դժողին հարցեր տալու։ Օրինակ մասնավոր մի օրինակ, եթե վկան հայտարարի, որ մեղադրյալը թշնամություն ունի, ասենք անձնական դժողի հետ, հետագայում նրա ցուցմունքը տանեն դատարան դեպոնացնեն, պաշտպանը հնարավորություն ունենա հարցադրումներ անելու, հարցեր տալու, հետագայում մեկ ուրիշ վկա գա եւ տա հակառակ ցուցմունքը։ Այսինքն մենք այս վկայի, երկրորդ վկայի ցուցմունքը առաջինի հետ հակասություն ունենալու պարագայում չեն կարողանում ստուգման ենթարկել։ Դարձյալ գնալու է ապացույցների գնահատման դաշտ։ Եվ քանի որ գնալու է ապացույցների գնահատման դաշտ, մենք գիտենք, որ Եվրոպական դատարանը ապացույցների գնահատման դաշտ չի մտնում, ուստի վտանգում է նաև այն, որ դատական մեր դատարանները կարող են գնահատել ինչպես ուզում են այդ ապացույցները եւ դարձյալ մենք կունենանք ապացույցներ, որոնք կդրվեն նախաքննական ցուցմունքի հիմքում, նախաքննական ցուցմունքներ կդրին մեղադրական դատավճիռի հիմքում։ Այսինքն ակնհայտ է, որ այս երկու ինստիտուտների ներդրումը պետություն դեռ պատրաստ չի։ Մենք մեր դատաիրավական համակարգը դեռ պատրաստ չի այս լուծումներին։ Ուրեմն նշեմ նաև, որ նախատեսվում է նաև, որ մեղադրյալը սուտ ցուցմունք տալու համար պետք է քրեական պատասխանատվության ենթարկվի։ Դա իհարկե կներառվի քրեական օրենսգրքում։ Մենք գիտենք, որ նախագծի հեղինակները այդպիսի առաջարկ նաև ունեն, եւ ինչ է ստացվում, հաստորեն մեղադրյալի ցուցմունքը ինքնախոստովանական մենք դեպոնացնում ենք, որից հետո, եթե հանկարծ մեղադրյալը փորձի հակառակ ցուցմունքը տալ, ուրեմն նրա ցուցմունքներից մեկը իրականությանը չպետք է համապատասխանի եւ մեղադրյալ դրա համար պետք է պատասխանատվության ենթարկվի։ Այսինքն նախկին ինստիտուտը չէր նախատեսում այն վկայի դժողի ցուցմունքների տալու դեպքում էր նախատեսում քրեական պատասխանատվության, իսկ եթե մենք նաեւ մեղադրյալին ենթարկենք քրեական պատասխանատվության, ապա այն ինստիտուտը մեղադրյալը ցուցմունք այլևս չի տա, կգերադասի լռել։ Ներկայացնեմ ինչու։ Երբ որ մեղադրյալը դեպոնացված ցուցմունքի դեպքում հետագայում հրաժարվի այդ ցուցմունքից եւ ինքը մեղավոր ճանաչվի, բնականաբար դատարանում տրված նրա ցուցմունքը պետք է համարվի սուտ։ Դատապարտվելուց հետո արդեն պետք է քրեական հետապնդում իրականացվի։ Դարձյալ սուտ ցուցմունք տալու համար։ Եթե այս անգամ էլ ինքը ասի, որ ես չեմ արել, հիմա էլ այս անգամ, ուզած շարունակ։ Այսինքն նախագծի հեղինակները բաներ են նախատեսել, որոնց լուծումները իրենք չունեն, այսինքն կարգավորումներ չունեն։ Եվ ձեզ ասեմ, որ սա արդեն ինկվիզիցիոն դատավարություն է, աստեն բոլոր դատավճիռների հիմքում կդրվեն հիմնական մեղադրյալի ցուցմունքները։ Մի երկու ապացույց կողքից կճարեն, ու այդ ապացույցներով մարդուն կդրեն կդատապարտեն։ Այսինքն պաշտպանական ինստիտուտը անելիք չի ունենա։ Մեղադրյալի իրավունքները կխախտվեն։ Ցուցմունք տալու ազատությունից ինքը կզրկվի այդ իրավունքից։ Այդ իսկ պատճառով մենք փաստաբանների պալատը բազմաթիվ քննարկումներ է իրականացրել, այդ քննարկումների արդյունքում մեկ դիրքորոշում ունի մեղադրյալի խոստովանական ցուցմունքի դեպոնացումը առհասարակ նախագծից հանել։ Այդ առաջարկը նաև նախկինում արվել է արտադրության նախարարությանը, սակայն չի հանվել։ Ինչ վերաբերում է վկաների եւ պաշտպանների եւ դժողների կողմից ցուցմունքներ տալու այդ դեպոնացմանը, ապա մենք միայն բացառիկ դեպքեր, երբ անձը իր հետագա առողջական վիճակի պատճառով չի կարող դատարանում այլևս ցուցմունք տալ։ Բացի այդ դեպոնացման ինստիտուտը կհանգեցնի նրան, որ առանց այդ էլ ծանրաբեռնված դատարանները շատ ծանրաբեռնված կլինեն, որովհետև պետք է քննիչի միջնորդություն ներկայացնի, դատարանը բավարարի այդ միջնորդությունը եւ կողմերը հրավիրվեն եւ կատարվի դեպոնացում։
Այսինքն մեր դատական համակարգը անհրաժեշտություն կունենա ունենալ եւս 100 դատավոր, որպեսզի կարողանանք այդ գործընթացը իրականացնել։